Լրագրողներ քննարկումների և քվեարկության փակագաղտնի քվեարկության արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը որոշեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության խորհրդարանական խմբակցությանը առաջարկել ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահների հետևյալ թեկնածությունները. Աշխատանքի և բարեկեցության հարցերի մշտական հանձնաժողով Նազեր Անդանյան, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և սփյուռքի հարցերի մշտական հանձնաժողով Սիսակ Գաբրիելյան, Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողով Սոնա Ղազարյան, Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողով Զարուհի Բաթոյան, Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողով Վիլեն Գաբրիելյան, Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողով Արուսյակ Ջուլհակյան, Տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողով Տրդատ Սարգսյան, Տարածքային կառավարման և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողով Վահե Ղալումյան, Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով Բաբկեն Թունյան, Ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողով Ծովինար Վարդանյան։ Պարոն վարչապետ, դուք եք առաջին իշխանությունը ընտրելու հանձնաժողովները։ Էդ էլ ներողություն, հազար ներողություն։ Էդ էլ ասեմ, որ այս ընտրությունը չի նշանակում, որ նշված բոլոր անձինք ընտրվեն հանձնաժողովի նախագահ, որովհետև գիտեք, որ որոշակի սկզբունքով դա կախված է նաև նրանից, թե ընդդիմության ներկայացուցիչները որ հանձնաժողովները կընտրեն։ Առաջինը դուք եք, որ երկու հանձնաժողովն եք որոշել վերցնել։ Դե գիտեք, դա լրացուցիչ քննարկման կարիք ունի, չնայած մենք քննարկել ենք, բայց այդ խորհրդարանական մեր գործընկերները կասեն, որովհետև դեռ ժամանակ կա ինչ-որ քննարկումներ կլինեն, այսինքն մենք քննարկում ունեցել ենք, որոշել ենք, բայց քանի որ դեռ ժամանակ կա, հնարավոր է ինչ-որ ճշգրտումներ լինեն, դրա համար ես հիմա չասեմ։ Պարոն վարչապետ, կարող եմ թեմայից դուրս երկու Տվեց վստահության ձայն, որովհետև երկրորդ փուլով է տեղի ունեցել եւ երկրորդ փուլ են անցել Արմեն Խաչատրյանը եւ Վիլեն Գաբրիելյանը, բայց սա Սոֆոն Միքայելյանն է։ Պարոն վարչապետ, թեմայից դուրս երկու հարց կարող եմ տալ, եթե այո, առաջին։ Ընդ որում ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ եթե ճիշտ է մեր հաշվարկը 6 կին 6 տղամարդ ավելի շատ չէ, եթե հաշվի առնենք նաեւ որ խմբակցության ղեկավարն էլ կին ընտրվել, այս դեպքում ստացվում է, որ ոչ թե գերակշռում են, այլ նորմալ բալանս։ Չէ, ոչ մի միտում չկա, եղել է փակագաղտնի քվեարկություն եւ այդպես։ Բոլոր տեխնացուները միաձայն են, պարոն Ոչ մի տեխնացու միաձայն չի։ Արդյունքներն։ Ոչ մի տեխնացու, դե արդյունքները որոշ դեպքերում եղել են երկրորդ փուլ, ընդ որում Ես ասեմ 4-5 դեպք ունենք, երբ որ ձայները բաշխվել են 9-10, այսինքն մի ձայնի առավելությամբ։ Պարոն վարչապետ, դուք հեռախոսազրույց ունեցաք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, հաղորդագրություններ տարածվեցին։ Հեռախոսազրույցը հայկական կողմի նախաձեռնությամբ էր, ձեր նախաձեռնությամբ ինչ իրավիճակ էր, որ դուք որոշեցիք ամեն դեպքում հորդորել այդ կամ առաջարկել հանել այդ սանկցիաները կամ դուք ինչպես ձևակերպում եք այդ սահմանափակումները եւ կարող ենք ասել, որ ըստ էության չստացվեց ձեր երկխոսությունը Ռուսաստանի նախագահի հետ, որովհետեւ համաձայնության մասին այնտեղ խոսք չեղավ եւ ի վերջո ինչու պարոն վարչապետ չի ստացվում լուծել հարցը, դուք վստահ եք, որ ընտրություններից հետո ձեզ կհաջողվի լուծել այդ խնդիրները։ Նախ երկխոսությունը ստացվեց, որովհետեւ երկար խոսեցինք։ Ինչ վերաբերում է նախ երկխոսությունը առնվազն մի քանի հարցերի շուրջ մենք եկանք ընդհանուր ըմբռնման, որ Հայաստանի Հանրապետությունը ամենակարևոր հարցը ունի լեգիտիմ իրավունք ինքը իր համար այլ ընտրանքներ ձևակերպելու, ձևավորելու եւ Ռուսաստանի նախագահին ասի, որ մենք հայտարարել ենք այդ ճանապարհը եւ մենք գնալու ենք այդ ճանապարհով, մանավանդ հիմա, երբ որ ժողովուրդն էլ Հայաստանի Հանրապետության քվեարկել է դրա օգտի Եվ մենք, ես ինչպես նախընտրական շրջանում ասել եմ, չեմ պատկերացնում, որ մենք մեր քաղաքականությունների արդյունքում հայտնվենք մի իրադրության մեջ,
որ Հայաստանի Հանրապետությունը այլընտրանքներ չունի։ Հայաստանի Հանրապետությունը միշտ եւ բոլոր հարցերում պետք է ունենա այլընտրանքներ եւ այլընտրանք չունենալու դարաշրջանը փակված է։ Ինչ վերաբերում է խնդրին, ես տեսեք, մենք հիմա բոլորս արձանագրում ենք, որ այդ խնդրը Հայաստանինն է, բայց այդ խնդրը Հայաստանինը չի, դա ԵԱՏՄ խնդրն է, որովհետեւ փաստացի ստացվում է, որ Եվրասիական տնտեսական միությունը կաթվածահար է եւ չի աշխատում։ Եվ եթե այս հարցը արագ չլուծվի, թույլ տվեք կանխատեսել, որ դա կլինի ԵԱՏՄ-ի վերջի սկիզբը։ Իսկ դուք հնարավոր է Հայաստանի կառավարությունը այդ դեպքում որոշի ավելի շուտ ԵԱՏՄ-ից դուրս գալու Մենք process։ նման պլան չունենք։ Պարոն վարչապետ, եւ ուզում եմ հարցնել։ Եթե կասում եք, դա ԵԱՏՄ-ի ինչու՞ միայն Հայաստանի հետ է։ ԵԱՏՄ-ը ես չեմ ասում, Հայաստանի հետ առաջացել է ձեզ հայտնի հանգամանքների պատճառով, որովհետեւ նախագահին եմ ասել, որ հանրաքվեն չի կարող տեղի ունենալ առանց դրա առարկայի ներկայության։ Հետևաբար այդ հանրաքվեն անցկացնելուց առաջ մենք առնվազն պետք է դիմաց լինենք Եվրամիությանը անդամագրվելու հարցով եւ այդ օրակարգը պետք է այլընտրանքը պետք է ընկալվել դա իրենց կողմից։ Ես եկեք իմ դիրքորոշումների մասին ասեմ, որովհետեւ